Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շատ լավ։ Խնդրեմ, պարոն Ալեքսեյ։ Շնորհակալություն, պարոն Քոչյան, հարգելի գործընկերներ, ես շատ կարևորում եմ օրենքի այս նախագիծը, կարծում եմ շատ կարևոր հարցեր են լուծվում սրանով, ու առաջինը հենց այդ երկակիության վերացումն է, որպես այդպիսին, ու ես կարծում եմ այդ հարցում ունի շատ կարևոր ու շատ հեշտ լուծման, բանալի էլի մեծ հաշվով, որովհետև ձորքերում կամ հիմա արդեն գվարդիայում լինելու են մեծամասամբ, ու կլինեն նաև կին աշխատակիցներ կամ գվարդիայի անդամներ, դա ևս ողջունում ենք ու խրախուսում ենք, բայց մեծամասամբ խոսքը գնալու է ու գնում է հիմա էլ այդպես է իրականությունը զինապարտ տղամարդկանց մասին, ովքեր Հայաստանի Հանրապետության օրենքով արդեն իսկ զինապարտ են։ Ես կարծում եմ, որ այդ հարցը լուծվում է շատ պարզ եղանակով, պաշտպանության նախարարությունը զինապարտ մարդուն ուղարկում է համապատասխան ծանոթագիր ներկայանալու համար։ Բայց եթե խոսքը գնում է ամրագրումների մասին, դա կարծում եմ միջ գերատեսչական եղանակով պաշտպանության նախարարությունը, ներքին գործերի նախարարությունը կարող համաձայնեցնել, որ ինձ օրինակ այսքան կարիք ունեմ, եթե այդ աստված չանի, բանը հասնի կոնկրետ իրավիճակի մասին էլ խոսքը, ու ես կարծում ու ճիշտ է դա, որովհետև ոստիկանական զորքերի կամ գվարդիայի ստորաբաժանումը ռազմական դաշտում մեծ հաշվով այդքան անելիք չունի։ Ուրիշ բան, որ նույն գվարդիայի զինծառայողները պետք է անցնեն նաև այդ 25-օրյա հավաքները, գնան իրանց պաշտպանության նախարարության ստորաբաժանումները, ինչպես օրինակ, չգիտեմ, հաշվապահները, ինչպես չգիտեմ, ծրագրավորողները եւ մնացածները, որովհետեւ զինվորական ծառայությունը լրիվ այլ ծառայություն է, քան ներքին գործերի զորքերում ծառայությունը, ու այն ստորաբաժանումը, որը ներքին գործերի իր գործառույթներում, օրինակ, հասարակական կարգը պահպանելու տեսանկյունից, օրինակ, կարող է լինել անգերազանցելի, չգիտեմ, աշխարհում լավագույնը, հնարավորինս մաքսիմալ լավ սպասարկի ցույցերը, լավ ապահովի հանրային կարգը, կարող է ռազմիդաշտում որպես ստորաբաժանում ինքը այդքան մարտունակ չլինի, ու այդ հարցը պետք է լուծի պաշտպանության նախարարությունը։ Ես կարծում եմ, այստեղ ոչ մի խնդիր մեծ հաշվով չկա, ու ես կարծում եմ, այս հարցը պետք է լուծել հենց այս եղանակով, իսկ ինչ վերաբերվում է մեր գործընկերների կողմից պարբերաբար ոստիկանների թիրախավորմանը, ես կարծում եմ, սրան էլ է պետք վերջ տալ, որովհետև նույն դրվագները, որոնց մասին մեր գործընկերները պարբերաբար խոսում են, այդ բոլոր դրվագներում կարելի ասել, մենք գործ ենք ունեցել ոստիկանների նկատմամբ անհարգալից վերաբերմունքի, փողոցային վերաբերմունքի շատ դեպքերում, ամենավերջին լկտի հայհոյանքների հետ, էլ չեմ խոսում են դերվագների մասին, երբ որ ոստիկանների ուղությամբ ուղակի տարբեր առարկաներ են նետվել, ծխարցակող առարկաներ են նետվել, քարեր են նետվել, եթե չեմ սխալվում, ես օրինակ վստահ եմ, որ չգիտեմ, ինչ որ եվրոպական ամենազարգացած երկրներում ոստիկանները այդքան մեղմ չէին արձագանքի նմանատիպ իրավիճակներին, կան նաև աշխարհում երկրներ, ի դեպ չափազանց զարգացած երկրներ, որ դրա համար գուցե եւ ինչ որ հրազ են գործարկվել դրա դիմաց, մեր մոտ Փարք Աստծո ոստիկանների պրոֆեսիոնալիզմը թույլ է տալիս շատ ավելի քիչ ուժի ներդրմամբ լուծել այդ խնդիրները ու սահմանափակել նմանատիպ անձանց գործողությունները։ Շնորհակալություն։